մի հատ սպանդանոցը Մասիսում, Արարատի վերջի գյուղը գտնվում է Սովետաշեն գյուղը, Պարուսևա գյուղը, 70 կիլոմետր հեռու։ Այդ մարդը ոնց բերի հասցնի այնտեղ։ Թո ժամանակ տան, խնդրում ենք, որ գոնե մինի բոյնիները սարքեն, մարդիկ տեղավորվեն, որ կարանա խուճապ այմա գյուղերում։ Թալինում 33 գյուղա, բայց սպանդանոց չունենք մենք։ Հիմա ես միս բերող եմ, համֆերմեր եմ, ամել միս եմ բերում։ Իրա միսը բերեմ։ Ես ի միսը բերում եմ, հիմա գյուղացին գլն է զանգում ինձի, ասում են արի միսը դուր տանեմ, չեմ իմանում, ես ուր տանեմ, ումը դիմում եմ, ասում է տար Աբովյան, տար Մասիս, Թալինից Մասիս հեշտա տանել է։ Բացի հիգենիկ ու հակահամաճարակային խնդիրը, շատ կարևոր է, որ միսը մաքուր որակով տեղացնի, բայց տեխնիկապես կազմակերպելը, հագեցվածությունը սպանդանոցներով այնքան քիչ է։ Մեկ սպանդանոցը մոտավորապես մեկ սպանդանոցին ընկնում է 50-70 կիլոմետր շառավիղ և ժամանակատար է, տեխնիկապես դժվար է, համարյա վիճակներ ա գալու անհնարին ա, խանութ ալնելու 3 օր սպասելու ա, որ իրան միս հասցվի, սպանդանոցնի վիճակի չիլնելու, ու եթե վիճակ էլ եղավ, մի քիչ թանկ գներով ալն, 200-300 դրամ, միջև 500 դրամ վիճակից կախված։ Ով որ ունի սպանդանոց, թող տան իր անասուններ մորթի, չունեմ, չեմ մորթեմ, իմ հայատուն պդի մորթեմ, թող գան, են լավ տեղը նուրա, որ ասես անասունի կող կպարգստեմ, տելեզրով լսեցի, ես նույն ձևի նրան անասունի կող կպարգստեմ, ես եմ ասում էդի։